Սերի բարեկամներ, շատ սիրելի հեռուստադիտողներ, մենք բազմիցս մեր մոլորակում, մեր հաղորդումների շրջանակում խոսել ենք այն մասին, որ մեր մոլորակում բոլոր երազանքները իրականանում են։ Դու համարյա բոլոր, բայց վստահ եմ, որ այն մնացածն էլ անպայման իրականանում է։ Ու այսօր դրա բար ապացույցը մենք հենց հիմա կտեսնենք։ Ես խնդրում եմ, որպեսզի բարձր ծափարություններով դիմավորենք Թաթուլ Համբարձումյան, Կարինե Ներսիսյան և Կամո Սեյրանյան։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Հը, ինչպես եք։ Շատ լավ։ Արգելի Կամո, ասա խնդրում եմ, որ տիեզերանավը քեզ բերեց մեր մոլորակ։ Մենք էստեղ հավաքում ենք հիմնականում փոքրիկներով։ Ճիշտն ասած, ինձ հրավիրել են, եկել եմ, բայց չգիտեմ ինչի համար եմ եկել։ Ո՞վ է հատկապես հրավիրել։ Հաղորդման կազմակերպիչները։ Ահա, հաղորդման կազմակերպիչները, ընդհանրապես խոսքը երևի մեր ռեժիսորի մասին է, միշտ այսպես անակնկալներ անում, գիտես։ Իսկ թե ինչու ես հիմա դու մեզ հետ, չէ, մենք շատ ուրախ ենք ու այս ծափարությունների դրավկայությունն է։ Շնորհակալ եմ։ Հեռուստադիտողները էլ ավելի բարձր հիմա ծափարում են, ես վստահ եմ, հիմա մենք այդ փոքրիկ գաղտնիքը կիմանանք նայելով էկրանին։ Ուշադրություն, ինչ երազանք ունես։ Ես ունեմ երկու երազանք։ Առաջինը ես շատ եմ ցանկանում մասնակցել Մոսկվայում բարերի կայանալիք աշխարհի առաջնությանը և դառնալ չեմպիոն։ Իսկ մյուսը ես շատ եմ ցանկանում էլի, որ երբ ես պարում եմ ուզում դարապարը, Կամո Սեյրանյանը նվագակցի։ Լավ։ Այդ դեպքում արի այսպես անենք։ Հիմա ես կընտրեմ մեր հանդիսատեսին, որոնք էստեղ են, հեռուստադիտողին, որոնք հիմա նստած են հեռուստացույցի մոտ, բոլորը այ մի հատ այսպես արեք։ Արեք հիմա բոլորս այսպես ենք անում ու մտքում, դու էլ մեզ հետ միասին, ու մտքում ցանկություն ենք պահում, որ անպայման համ այդ մրցույթը կայանա, համ դու հաղթես, համ մի օր պարես ուզում դարա ու Կամո Սեյրանյանը նվագի։ Ուշադրություն, պահեցինք։ Ահա, վստահ եղի, որ կատարվելու է։ Ու այս ծափարությունները նաև ինքները ձեզ սիրելի հեռուստադիտողներ, սիրելի հանդիսատես, որտեղ նաև մեր օգնությամբ այսպես լավ ենք պահել, դրա համար էլ Կամոն այսօր մեզ հետ է։ Ամեն մեկի բախտը չի բերում, է Կամոն գա իր կողքը նստի, իսկ մենք խնդրեմ կարող ենք տեսնել։ Ես ճիշտ ասած շատ երջանիկ եմ, որ այսօր առիթ ունեմ Կարինայի համար, նվագեմ Կարինան պարը։ Ոնց էր փորձերը ընթանում։ Թաթուլը եկավ կոնսերվատորիա, միասին ընդամենը 15-20 րոպե, շատ ընդունակ է, Թաթուլին դե շատ շուտվանից եմ ճանաչում, մենք միասին Փարիզում ենք համերգ ունեցել։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի դարը։ Երկու տարի առաջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի դարը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային օրերն էր, շատ տաղանդավոր դուդուկար, մեր ապագա լավագույն դուդուկարները իսկ դառնա այդ։ Դե ես կարծում եմ, որ քանի որ այս դուետ արդեն կայացած է, հիմա արդեն կդառնաք տրիո, որովհետև շատ գեղեցիկ Կարինեն իր շատ գեղեցիկ պարով էլ կմիանա ձեզ ու հաջորդ համերգներին ձեզ երեքին միասին կտեսնենք բեմում։ Թաթուլ ջան, դե հիմա դու մի փոքր քիչ մեզ հետ ո՞նց են անցնում փորձերը։ Շատ լավ, մենք նաև շանթում ենք փորձեր անում։ Իսկ իրար այդ պայմանավորվել էիք, որ ասենք թույլ կտաս, չէ՞, որպեսզի ասենք անցքերը որ կա նույն մատերով ասենք բաներ անեք Կամոյի հետ, թե ամեն մեկը առանձիններ անում թաքցին։ Եթե նույն երաշխիքն ես նվագում, պետք է նույն անցքերը փակես։ Իսկ ասա խնդրեմ, իսկ լինում է, որ ասենք նվագում ես, ասենք երեկոյան արդեն ուշ ահլը դեր պարապում ես ու հանկարծակի քունը տանում է, ծնողները կամած դուդուկը տանում է, բայց դու լսես թշիկներով ծծանում ես։ Ոչ։ Կամո ջան, ի՞նչ եղել է դա։ Եղել է։ Թշիկները մնացել են դուդուկը տարել։ Բայց երաշխիքը հնչի մա, չէ։ Չէ, եղել է, որ իսկ դարել է դուդուկը ծես մտածել։ Լավ, շատ երկարացնեմ, եկեք պարը դիտենք, գեղեցիկ հնչյունները լսենք, մանավանդ այսենց մայստրոներ են մեզ հետ միասին, երեքն էլ, խնդրեմ, բեմը ձերնա։ Thank you.
Հատուլ Համբարձումյան, Կարինե Ներսիսյան և Կամո Սեյրանյան։